Մենք բոլորս հարազատ ենք, միևնույն ընտանիքի կպատկանենք, լահավերիքի մեջ, լաղարապաղի։ Հաջելի է 10 տարի վերջի դեսներ այս հաստատությունը գանքում մնացած է բնական է Ղարաբաղի ժողովրդի օգնությամբ։ Արտասահմանի մեջ հիմա երիտասարդությունը ավելի հետաքրքրված է իրենց բիզնեսներով եւ իրենց ինչպես կասեմ ամեն մեկը փորձում է որ իրեն բիզնեսը առաջ տանի եւ մեծերու չափ չեն ավելի դարիքովներն են որ ավելի գիտես Հայաստանի հետ կապված են օրինակ ես 1988-ին մինչև այսօր երկրաշարժեն Հայաստանի հետ կապված եմ գնում գալիս եմ ես ինձ ասում են դու գես հայաստանցի ես թիվ 1 ուրիշներ ասում են դու աբուշ ես ինչի ասում են որովհետև դեղ երտաս որ գումար գտնես չես գիտեր որ գումարը երբ պիտի ստանաս կամ ոչ հասկացա դեղերը եղած է որ ես վնասած եմ անալս եմ որովհետեւ ամեն ինչ շիդագ բայց ես ուրախ եմ ինչու եկանք մենք արդեն Հայաստանի հետ մենք ովևէ դեղեցություն չունեինք 1991-ին կամ 88-ին առաջ մենք արտասահմանի մեջ ապրում էինք եւ արտասահմանի մեջ ինչ որ պետք է կանեինք բայց երբ որ Հայաստանը անկախություն արավ ստեղծվեցավ եւ այլն սկսավ մեկը անդեր իմ աղջիկս 1988-ին եկավ աստեղ փոքր խումբի հետ Եվ ինքը հայերեն չէր խոսում դունի մեջ, երբ որ վերադարձավ Սինգապորեն, մեզի զանգեց, դա չէ ասած Սիդնեյ, ասեց որ ես երբ որ դուն կամ իմ հետս միան հայերեն կխոսիկ։ Բայց երբ որ անդեղ երթան ամեն ինչ կամաց կփոխվի, որովհետև երբ որ երկրի մեջ ապրում ես, որ 115 ազգ գա Ավստրալիայի պես, որ երբ ավստրալիացի բերությունը ասում է քեզ, քանի որ հոսես ոչ սև, ոչ սպիտակ, ոչ տեղին, ոչ կարմիր։ Բոլորը տալ ավստրալիացիք, բոլորը տալ իրարու հետ գսիրեք եւ այլն եւ ովևէ խտրություն պետք չէ լա, ոչ կրոնական, ոչ ազգային։ Ուրեմն ժողովուրդը միասին երիտասարդները մեծնում են, նա ամեն տեսակ խառնամասնություն լա։ Օրինակ համար ասում են 2020 թվականին բոլոր Ավստրալիայի մեջ խառնամասնությունը պետք է լա 85%։ Ուրեմն ուր կմնա 40,000 հայությունը, որ Ավստրալիայի մեջ ապրում է, արդեն մեր կողմ հիմա եկեղեցի երթասն է, անունները գարտասն է, գրեսնես որ գրեթե 60% օդար անուններ կան, ինչպես ամերիկան մեր կողմը սկսավ, բայց մեր կողմը քաղուտը ավելի ուշ եղած էր 63-ին սկսավ, բայց նորեն արտասահմանը լասն է, միջին արևելքը դարբեր, արտասահմանը դարբեր։ Նպատակը այդ էր, որ առաջին մի գորից մենք այստեղ հաստատենք, որովհետեւ մի գետրոն, մի գամուրջ ստեղծենք մեր սփյուռքահայ, ոչ թե միայն ավստրալահայ, նաև օդարների գամուրջը, որ մենք հաջողած ենք ադոր մեջը, արդեն տեսանք արդյունքը եւ ուրախ ենք, որ արդեն շատ ուրիշ հյուրանոցներ կան, լավ ավելի լավ մագարտակով, բարձր մագարտակով, բայց մենք այս մեկը կբահենք իբր սպոսավայր resort կսեն անգլերեն ադորցեվի պիտի վերածենք մի սա անգվինը որ գտեսնակ պիտի բարեփոխենք այդտեղ որ փոքրիկներու սահանակներ օրորոցներ խաղալիքներ քնավոր եւ այլն որովհետեւ ընտանիքներով եկող անձերը
Երևանից, Հայաստանի տարածքից կամ ուրիշ տեղերից մի քիչ տարբեր հանգստավայր ունենան, փոխանակ 1 կամ 2, մի քիչ ավելի մնան, որ վայելեն այս գեղեցիկ մթնոլորտը, չգիտեմ, գնայիմ, չեմ գշտանալ այս 4 կողմի լեռները, այդ է մեր կոհացումը արդեն, եւ այսօր 10 տարի անցավ, շատ շուտ անցավ, չգիտեմ, հաջորդ 10 տարի մենք հոսք լինենք, թե չէ, այդ ուրիշ հարց է, ադոր մասին անդրադառնանք թերևս, գիտեք, մնայուն բան չի գա, մնայուն ոչ մի բան գա, բայց մենք կմնանք, ժողովուրդը կմնա, Արցախը կմնա, այս լեռները կմնան հավիտենական, հայրենիքը կմնա, ատկեսանտին ինչ կուզենք մենք, մեզ միան կմնա, որ մենք միան թիգուն կանգնենք, միասնապար, պայքարինք։ Մի րոպեի պես 10 տարին, արդեն 10 տարի բարավել ենք, բայց սրտով միշտ երիտասարդ ենք։ Ինչ են տալիս այդ 10 տարիները հետագա գործունեության համար։ Այդ 10 տարիները, որ ապրեցին Ղարաբաղում, դարին 6 ամիս, մեզ համար մեծ փորձառություն եղավ, գիտնալու Ղարաբաղի ժողովուրդը ճանչնալու, պետությունը ճանչնալու, բանակը ճանչնալու եւ երկիրը ուսումնասիրելու։ Այդ 10 տարիների ընթացքում որքանով է ձեր աչքին առաջադիմել Արցախը։ Այնա 20 տարեկան է դուք ձեր գործունեությունը 10 տարեկան։ Համեմատությամբ։ Վերջին օրինակը պիտի դամ ցեզի։ Աներցախից Ֆրանսիայից է։ Եկավ այստեղ Հակոբոսով միմնատրամ հակին տրամ հավաքեց։ Ուր կնա դա տրամները։ Ճանապարհները դարից ցույց տվեց քեդին նայր, վերմին այրեցի։ Նայր ներքևը ջամփաները ինչպես քանդել են խովակներում ապշեցավ։ Ըստ ուրեմն մենք որ փողարկում ենք ճիշտ տեղը հասնում է այդ մեծ վերջին նորությունն է որ տեսել ենք մենք իրապես Ղարաբաղը դարվե որ գալիս ենք հարաշատիմումը 20-30-40%-ով Իսկ դուք պարոն Աբուլակյան այս 10 տարիների ընթացքում չի եղել վարկյամը որ ափսոսակ որ ներդրում արեցիք Արցախում Ոչ երբեք բացառվում է այդ ոչ մեկ ադեմ այս օրս նույնիսկ եթե այս օրս դուք ասեք ինձ որ չեք փուշմանել ոչ երբեք Այս երգիրը մեզի համար մեծ չգիտեմ բախտավորություն է տրախտավայր է մի քանց է մի չգիտեմ բացատրել շատ դժվար է մեզի համար շատ կարելի էր մեր ներդրումը անենք մեր երգիրների մեջ դե եթե շահն է արծը ալավելի շահապեր բայց այդ չէ միտքը հոգեկանն է եւ այդ հոգեկան օգնի դիգինս միասին եւ Հակոբն այ մեր 4 ընկերները իրենց ընտանիքով միասին ամփոփշն այցելած են այստեղը եւ գշարնագենք մինչեւ որ այդ ադենը փոփոխություն լինի եթե ուրիշներ պիտի հանց առնեն այդ ժամանակն ագուկա դերևս Արցախի 20-ամյակին ձեր բիզնեսի 10-ամյակն է լրանում դա էլ ինչ որ գուցե մի խորհուրդ է ձեզ համար շատ իմաստալի խորհուրդ է ադիգա 20-ամյակը հաղթանակը նաեւ շատ չես ինչ հայերենով չես խաղը որ շախմատը հաղթանակով Պրինսկամարդը Տարչինյանի մեզ համար on Սիդնի գտնագի այդ երդասարտը նաև ֆուտբոլը բացառիկ բաներ 4-0 Չեխոսլովակիայի թեմ մենք գմախտենք հաղթանակներով շարունակել այդ հաղթված մտայնությունը մեր մեջքեն մտքերեն վերցնենք մի քիչ եւ այս ուղղությամբ շարունակենք թեպի ավելի լավ ապակա Հայաստանի մեջ 1991-ին մինչև այսօր առաջին շրջանին 10 տարի Հայաստան համահայկական հիմնադրամի կանցաբահ եղած եմ Ավստրալիա եւ ամեն տարի գուքայի մանավանդ ժողովներուն որ գլային մայիսի մեջ եւ Հայաստանը եւ Ղարաբաղը նույն հարցով միշտ իրենց կսպահին սկսանք Հիսուս հարավ ճանապարհով Չէ, գներես, սկսանք Գորիս Ստեփանագերտ ավտոճանապարհով
վերջացավ, հետո եկավ Հիսուս հարավ ճանապարհը հադրուտ մինչև Մարդագետ անոնալ մասնակցեցանք եւ 10 տարի իրենց հետ մնացի եւ 1998-ին իմ բարեկամներս Հայաստանի մեջ ինձ առաջարկեցին, որ իրենց հետ պարտներ լամ հողադարածքի հողագործության վերաբերյալ եւ ինձ ասեցին, որ արդեն ունին մեծ քանակով ծառեր ծանված 4 տարեկան եւ ինձ հրավիրեցին, որ ես ներդրում անեմ, որ շարունակենք գործերը։ Շարունակեցինք գործերը, մեծ պոմպագայան հիմնեցինք Ախուրյան քեդի ափը եւ անդեղեն 4 կիլոմետր հեռավորությամբ կանալներ ստեղծեցինք մեր սեփական գումարներով, ոչ թե pedagogan եւ գործը սկսվեցավ եւ մինչեւ այսօր անդեղ հողագործությունը շարունակվում է Ախուրյան քերի ափը Բագարան քույի գողը։ Երբ որ ես 98-99-ին բարոն Աբուլակյանը ինձ եկավ, ասա որ եթե գուզես անգի առաջ կներեք, անգի առաջ ես եւ բարոն Աբուլակյանը փորձեցինք, որ ընկերություն հիմնենք Ավստրալիացի ունևորների անունով, որպեսզի Հայաստանի մեջ ներդրում անենք։ Մեծ քանակ երիտասարդներ, որ ունևոր էին, միլիոնադերներ էին եւ այլն, եւ 20 հոգի հավաքեցինք, բոլորը որոշեցինք, որ ասընկերությունը հնի եւ գոչեցինք HAIC, High Armenian Investment Corporation։ Ես դրի անանունը, բայց բախտաբար, երբ որ հիմնվեցավ, դոնորենները ընդրվեցան ուրիշ փոքր խումբից եւ ասեցին, որ մենք Հայաստանի մեջ ներդրում չենք անել, որովհետեւ մենք բիզնեսի առումով չենք գիտեր ինչպես Հայաստանի մեջ բիզնես անենք։ Մենք գիտենք Ավստրալիայի մեջ բիզնես անենք եւ շարունակեցին իրենց գործերը։ Բայց երբ որ անիգա չընդունվեցավ, ես եւ Բարոն Աբուլակյանը որոշեցինք ուրիշ ծևով կանք եւ ինձ ասավ, որ ես արդեն Ղարաբաղ կացած էի, իրեն առաջարկած էին, որ աս մանգամասուրը հյուրանոցի վերածվե, եկավ Սիդնի ինձ առաջարկեց, ես ու ինքը միշտ ասկորձերով սպավում ենք, հետո մոտեցավ Վարուժան Իսկենդերյանը եւ իրեն դղան Մայքլ Աբուլակյանը եւ իրեն Փեսան 5 հոգի բոլորսալ մեր նյութականը տնենք, ես եկա բան այն ժամանակ, որ ես արդեն եկած էի որպեսի հիմնադրամի գործերով, ինձ ասին, քանի որ դու Երևան ես, գնա Ղարաբաղ ընկերությունը հիմնե, եկանք Ղարաբաղ հիմնեցինք, որ գոչվեցավ Australia Nairi Investment Corporation։ Այսինքն, եթե միան առաջին դարերը անես, գելե անի, բայց նայրի պարը ավելի պան արեցինք, որովհետև արդեն անիգար և արդեն բարոն Աբուլակյանին հարցին անունը նայրի է։ Եվ ես ասի, որ լավ գլա, որ նայրին անունը և որոշվեցավ, որ նայրին անունը ըլլա հյուրանոցի, 4 ժամվա ընթացքին ընկերություն հիմնեցինք ամեն ինչով թուղթարի ետ վերադարձա Երևան հետոքացի Սիդնեյ։ Արցախը գուցե բիզնեսի համար այնքան էլ բարենպաստ միջավայր չէ, ինչն է ձեզ ստիպում կամ ինչն է ձեզ այդպես այստեղ ամուր կապած պահում։ Երկուսը ես միշտ ասած եմ, որ երբ որ բիզնես բիրանես, պետք է երկու բան մեջ ունես, թիվ 1, որովհետև հայրենիքիդ մեջ ես անում, թիվ 1, թիվ 2, պետք է քու բիզնեսը թաչող լա, եթե քու բիզնեսը թաչող է, ուրիշներն ալ գուքան իրենք ալ գսկսին բան, պետք է հաչողցնես, շահիս, որ մյուսին ցցնես, որ ես կացի անդեղ, հագարակ որ չէ ընդունված բոլոր աշխարից, ասինք Ղարաբաղի մեջ մենք բանանք հյուրանոց, արդեն չգար այն ժամանակ, ինձ ասում էին, որ ժողովուրդը գալիս էին, թուրը զարգում էին ժողովրդին այստեղ, ասում էին գնանք ցերկով այս ասիկա քիրես 10-15 տարի առաջ, եւ այն ժամանակ իշտե երբ որ լսեցի, որ հյուրանոցը պիտի ես առաջիններն եմ, ես հյուրանոց ինչ արդեն մեր տրածը ինչ է որ եթե բախտարես մեծ հյուրանոցներու մենք գոչենք այստեղը home away from home դուն քու դունետ հերու քու դունետ
եւ բոլոր ժողով արտասահմանի մեջ դարաձեցինք, բոլոր որ եկանքացին, բարոն Աբոլակյանը լավ public relation manager է, իրենք բոլորին գերտար ավտոբուսը չկացած իրենց հետ գխոսի էր եւ ամեն ուր որ գերտային գդարաձեին լուրեր բարոն Աբոլակյանին գերտակ կդեսնեք եւ հյուրանոցը գվայելեք